Ժան Կազանջյանը ծնվել է Բեյրութում, 20 տարեկանում տեղափոխվել Փարիզ։ Առաջին անգամ Հայաստան է եկել 2008 թվականին, միշտ մտածել է հայրենիքում ցուցադրվելու մասին։ Մեզ համար մեծ ուրախություն է ներկայացնել հայազգի մի վարպետի, որն իր գեղագիտությամբ հայտնի է աշխարի գրեթե բոլոր անկյուններում։ Ցուցահանդեսի բացմանն ասաց ազգային պատկերասրահի տնօրեն Փարավոն Միրզոյանը։ Ժան Կազանջյանը հայ արվեստասերին ներկայացրեց յուղաներկեր, պղնձի վրա արած օֆորտներ, դրվագումներ։ Ցուցասրահում առանձնահատուկ ուշադրության արժանացան նկարչի պաստառապատ կտավները։ Նկարների այս շարքը պատկերը եռաչափ ընկալելու հնարավորություն է ստեղծում։ Ասիգակը ներկայացնե Աստվածամայրը Գաբրիել Քրիշտակոգուկա Գերանգսը, որ տուն հնդրված է Աստուծմը, Աստուծո մայրը պիտելաս։ Ես այդ երուքը միասին մեկը մյուսին վրա ներկայացուցի։ Դիմանկարներ, կոմպոզիցիաներ, Ժան Կազանջյանի տեխնիկական հնարքի շնորհիվ հնարավոր է մեկ կտավի մեջ տեսնել երկրորդ, երրորդ պատկերը։ Ստեղծագործությունը ասելիքից հետո տեխնիկայով էլ պիտի հետաքրքիր լինի, իսկ դրան հնարավոր է հասնել աշխատանքի շնորհիվ, վստահեցնում է Ժան Կազանջյանը։ Ֆրանսիահայ նկարիչը հայտնի է նաև իր ճարտարապետական և դիզայներական աշխատանքներով։ Ստեղծագործական վերջին շրջանում, սակայն, միայն նկարչությամբ է զբաղվում։ Շրջում է ողջ աշխարհով, ծանոթանում կերպարվեստի ժամանակակից ուղղություններին։ Ժան Կազանջյանը անհատական և խմբակային ցուցահանդեսներ է ունեցել Բեյրութում, Փարիզում, Բերլինում, Նյու Յորքում, Լոս Անջելեսում և այլուր։ Երևանյան ցուցահանդեսը կգործի մինչև մայիսի 27-ը։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։